Նիկոլ Փաշինյանը հիմա գիտի չէ դրա մասին։ Ինքը հայտարարում է, որ ինքը նորմալ հարաբերություններ ունի, կոնստրուկտիվ, բան, ինչ որ sense բաներ։ Դե ոնց կարաս դու նմանատիպ ռազմական հանցագործի հետ ունենաս նորմալ հարաբերություն։ Դա անընդունելի է։ Մարդը հրաման է տալի երեխա սպանելու։ Ինչի մասն է խոսքը։ Ոնց։ Դա դիվանագիտություն չի։ Կարելի է ձևակերպումներ գտնել։ Կարելի է նույնիսկ Մատվիենկոին չհանդիպել, որտեղ Մատվիենկոն ստեղ Ալեն Սիմոնյանի հրավերով է։ Կարելի թողեր Ալենի վրա գնայիր։ Ինչ կապ, ինչ ես հանդիպում։ Սա էլ եմ ասում, քաղաքական ինքնասպանության հերթական փորձն է։ Ինչ որ մի պահի այդ փորձը կհաջողվի, չնայած վստահ եմ, որ այսօրվա դրությամբ Հայաստանում Ռուսաստանի հանդեպ վերաբերմունքը այնպիսի նեգատիվ ու բացասական բանից բացի, ֆոնից բացի, բացասական կոմպոնենտներ է պարունակում, որ ասենք լավ, պատկերացրու Նիկոլ Փաշինյանը չի։ Պատկերացրու Ռոբիկ Քոչարյանն է։ Պատկերացրու Վարդանիկն է։ Ինչով է տարբերվում տեքստը։ Ոչ մի բանով։ Արմեն Հովհաննիսյան տենց էլ ասում էր, չէ, որ Նիկոլը ու Վարդանիկը նույն բանն են Պուտինի համար։